Շնորհակալություն, Մեծարգով Վարչապետ, Կառավարության հարգելի անդամներ, այս նախագծով կարգավորել ենք Հայաստանի Հանրապետությունում մշտական հաստատություն չունեցող ոչ ռեզիդենտ ընկերությունների կողմից Հայաստանի Հանրապետությունում գտնվող ֆիզիկական անձանց մատուցվող էլեկտրոնային ծառայությունների հարկման հետ կապված հարաբերությունները։ Ներկայումս հարկային օրենսգրքում նման կարգավորման բացակայության պայմաններում պետական բյուջեն կորցնում է եկամուտներ ավելացված արժեքի հարկի գծով, և ըստ այդ մենք առաջարկել ենք հետևյալ փոփոխությունները։ Հարկային օրենսգրքում ավելացվում է էլեկտրոնային ծառայություն հասկացությունը, որը գրեթե նույնական է ԵԱՏՄ պայմանագրի 18-րդ հավելվածով բերված հասկացությանը։ Էլեկտրոնային եղանակով ծառայությունների մատուցումը համարվում տեղեկատվական և հեռահաղորդակցական ցանցի միջոցով ծառայությունների մատուցումը, այդ թվում համացանցի միջոցով։ Հստակեցրել ենք էլեկտրոնային ծառայությունների մատուցման վայրի որոշման կանոնները և սահմանել, որ էլեկտրոնային ծառայությունների մատուցման դեպքում ծառայությունների մատուցման վայրը որոշվելու է ստացողի վայրով, մասնավորապես հետևյալ կարգավորումներ ունենք, 4 կանոն ունենք։ Համարվելու է, որ մատուցման վայրը Հայաստանի Հանրապետությունն է, եթե ֆիզիկական անձ գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, բանկի գտնվելու վայրը, որի միջոցով կատարվում է վճարումը ծառայությունների համար, ֆիզիկական անձի կողմից օգտագործված ցանցային IP հասցեն, հեռախոսահամարի երկրի միջազգային ծածկագիրը։ Այսինքն այս 4 դեպքերն են բերված որպես չափորոշիչ որոշելու համար ծառայությունների մատուցման վայրը, և էլեկտրոնային ծառայությունների մատուցման վայրը համարվելու է Հայաստանի Հանրապետությունը, եթե միաժամանակյա արկայն վերոնշյալ պայմաններից ավելի մեծ թվով պայմաններ, քան այլ պետությունում։ Այսինքն մենք կարող ենք ունենալ իրավիճակ, երբ որ IP հասցեն լինի մի երկրից կամ բանկային քարտը, որը օգտագործում է ծառայության վճարման դիմաց այլ երկրում, և այս չափանիշների հիման վրա որոշվելու է, որն է մատուցման երկիրը։ Սահմանվել է, որ Հայաստանի Հանրապետությունում մշտական հաստատություն չունեցող ոչ ռեզիդենտ կազմակերպությունների կողմից ֆիզիկական անձանց էլեկտրոնային ծառայությունների մատուցման մասով ԱՀԻ հաշվարկման և վճարման պարտավորությունը կրում է հարկային մարմնում հաշվառված ոչ ռեզիդենտ կազմակերպությունը։ Այս նպատակով մենք նախագծել ենք համապատասխան էլեկտրոնային ծրագրի տեխնիկական առաջադրանքը, որը հնարավորություն է տալու առանց որևէ բարդությունների էլեկտրոնային եղանակով գրանցվել հարկային մարմնում և ներկայացնել համապատասխան հաշվարկը, ընդ որում պոտենցիալ այս մասով հարկ վճարողների հետ բանակցություններ են եղել մինչ այս փուլը, և վերջներիս հետ համաձայնացված է այդ էլեկտրոնային ծրագրի բոլոր բաղադրիչները։ Կարգավորվել է, որ Հայաստանի Հանրապետությունում մշտական հաստատություն չունեցող ոչ ռեզիդենտ կազմակերպության կողմից հարկ վճարելու հաշվետու ժամանակաշրջանը սահմանվել է 3 ամսյակը, ծառայությունը մատուցող համարել այդ ծառայության դիմաց վճարում այդ թվում մասնակի կատարելու օրը ներառող հաշվետու 3 ամսյակի վերջին օրը, այսինքն հաշվետու ժամանակահատվածը 3 ամսյակն է, և ինչպես նշեցի, նաև անցումային դրույթներով սահմանված է, որ այս փոփոխությունները ուժի մեջ են մտնելու 22 թվականի հունվարի 1-ից, մինչ այդ փուլը պետք է հասցնենք էլեկտրոնային ծրագիրը հաստատել նախ թվայնացման խորհրդում և ունենալ պատրաստի, որպեսի հաջորդ տարվանից նման գործարքներ կատարող ընկերությունները, խոսքը Google-ի, Facebook-ի և նմանատիպ ընկերությունների օնլայն ծառայությունների մասն է խոսքը, հնարություն ունենան Հայաստանի Հանրապետությունում ավելացված արժեքի հարկի գծով առաջացող պարտավորությունները հայտարարել և վճարել։ Շնորհակալություն։ Այսինքն, եթե ավելի պարզ ձևակերպենք, խոսքը նրա մասին է, որ մենք էլեկտրոնային հարթակներում տեղադրվող գովազդները պիտի հարկենք, ինչպես անում են աշխարհի ոչ բոլոր, համեմատ դեպս առաջատար երկրները այդպես վարվում են, և մենք նախկինում այս հարցը բազմիցս քննարկել ենք և հանգել ենք այն եզրակացության, այսինքն հետևյալն է հարցը. Facebook, Google և ընդհանրապես ինտերնետային դաշտում, եթե օրինակ մենք բացում ենք օտար երկրյա նաև կայքեր, մենք տեսնում ենք, որ այդ կայքերում հայկական, Հայաստանից եթե բացում ենք, տեսնում ենք, որ հայկական ընկերությունների գովազդներ են տեղադրված, այդ գովազդների համար բնականաբար այդ ընկերությունները վճարվում են, եթե նման նատիպ գործարքներ տեղի են ունենում Հայաստանում գրանցված ընկերությունների դեպքում առաջանում են հարկային պարտավորություններ այդ եկամուտը, այսինքն ծառայությունը մատուցողի համար,
Հիմա մենք խնդիր ունենք այս դաշտը Facebook-ում, մյուս ինտերնետային հարթակներում, Google-ում այդ գովազդներից մենք հարկեր չենք կարողանում գեներացնել եւ նախկինում երբ որ քննարկել ենք հիմնական խնդիրը մեխանիզմի մեջ է, թե ինչպես հաշվառել, ինչպես հաշվարկել այդ գործընթացը, եւ մենք հիմա այդ հարցի լուծումը գտել ենք։ Այո, պարոն վարչապետ, նախ մի փոքր շտկում, խոսքը նախագծով վերաբերում է բացառապես ֆիզիկական անձանց մատուցվող էլեկտրոնային ծառայությունների մասին, այսինքն կազմակերպությունների դեպքում արդեն կարգավորված է ԱՀԻ հաշվարկման վճարման հետ կապված հարաբերությունները, այդ դեպքում եթե ծառայություն ստացողը հայկական ռեզիդենտ ընկերությունն է, ինքը ինքնահաշիվ գրելու եւ ԱՀ վճարողը ինքնահաշիվ գրելու պարտականություն ունի եւ գտել ենք այո մեխանիզմը, ոչ միայն մեր համար են գտել մեր ներքին քննարկումներով, այն նաեւ պետական ենկամների կոմիտեի համապատասխան ստորաբաժանումը աշխատանք է տարել համապատասխան ցանցի շրջանակներում այդ նման խոշոր ընկերությունների հաշվապահների եւ այլ ներկայացուցիչների հետ եւ համաձայնացրել են ինչպես է կատարվելու վճարումը, ինչպես է կատարվելու հայտարարագրումը, էլեկտրոնային ծրագիրը ինչ չափանիշների պետք է համապատասխանի, որ հարմար լինի իրենց համար ներկայացնելու համապատասխան հաշվարկները եւ վճարելու ավելացված արժեքի հարկը։